կոմիտեն պնդում է, որ Վարդան Ղուկասյանը կաշառակեր է։ Չկա նման բան, պնդում, ասում է մեղադրվում է։ Սիրելիներս, երբ որ ես հասկանում եմ իհարկե, որ դուք որոշել եք կաշառակերության պաշտպան դառնալ։ Չէ, մի վայրկյան, մի վայրկյան, դուք հիմա զբաղված եք կաշառակերության պաշտպանությամբ։ Դուք որ ասում, ում Հիմա մի վայրկյան, թողեք, մի վայրկյան, մի վայրկյան, թողեք հիմա, եկեք սենց պայմանավորվենք։ Կամ դուք տալիս եք հարցը, լսում եք պատասխանը, կամ դադարեցնում եք։ Չէ, որովհետև հարցը հնչել է, հիմա կսպասեք, ես կպատասխանեմ։ Հակակոռուպցիոն կոմիտեն եւ ընդհանրապես իրավապահ մարմինները մեղադրանք են առաջադրում։ Երբ որ իրանք մեղադրանք են առաջադրում, նշանակում է իրենք կարծում են, որ տվյալ անձը մեղավոր է այդ հանցանքի մեջ։ Ես էլ ասում եմ, ըստ հակակոռուպցիոն կոմիտեի Վարդան Ղուկասյանը կաշառակեր է։ Հաջորդ։ Հաջորդ հարցը։ Մի վայրկյան, Արտակ, ես չեմ դա, այն նախարարը, որը նշանակվել է Նիկոլ Փաշինյանի կողմից, կաշառակեր է, թե ոչ։ Եթե ես Բաքսի մասով եթե ես չեմ սխալվում, մեղադրանքը արդեն ապացուցված է եւ հետեւաբար կաշառակեր է։ Եթե դատավարանը համարել է, որ ինքը մեղավոր է, օրինակ, այդ ժամանակ, երբ որ նրան մեղադրանք առաջադրվեց, դուք չհայտարարեցիք, որ նա կաշառակեր է։ Հեսա դրան էլ կպատասխանեմ։ Օրինակ, ես երբևէ չեմ տեսել, որ դուք որևէ ընդդիմադիրի, որը ասում է, այս իշխանությունը քաղաքական բռնությունների է դիմում, կամ այս իշխանությունը դավաճան է, կամ այսինչը, այնինչը բան է, ինչ են ասում, հեչ, դավաճան է, ագենտ է, հողատու է, հազար բան։ Ես երբևէ չեմ լսել, որ դուք, սիրելի լրագրողներ, ասեք, ինչու եք խախտում իշխանության անմեղության կանխավարկածը։ Իսկ եթե դուք հարցնեիք, իրանք վստահաբար կասեին, մենք չենք խախտում, մենք քաղաքական գնահատական ենք տալիս։ Դե ես էլ եմ քաղաքական գնահատական տալիս։ Հերթով, հերթով։ Անմեղության կանխավարկածը այդպիսով չի խախտվում ամեն դեպքում։ Նոր պատասխանում է, եթե հարցին։ Չկա դատարանի։ Նոր, սիրելիներս, մի վայրկյան, մի վայրկյան։ Ասեք։ Որովհետև ոչ միայն այս դեպքը, այլ նաև օրինակ այն ենթադրյալ ահաբեկչության գործը, որ դեռ էլի չկա դատարանի որոշում, էլի իշխանության ներկայացուցիչները ազգային ժողովի ամբիոնից հայտարարեցին, որ ահաբեկչություն պետք է կատարվի։ Այս ամենը անելով նաև իրավական դաշտում խնդիրներ չեն առաջանում։ Ոչ, չեն առաջանում։ Ա, ենթադրյալ ահաբեկչության դեպքով բոլորը հղում են արել դատախազության մեղադրանքին։ Բ, կրկնում եմ, եթե ըստ ձեզ ընդդիմադիր գործիչները կարող են մեզ մեղադրել գործ կարելու մեջ, որը հանցագործություն է, գործ կարելը, սիրելի գործընկերներ, հանցագործություն է։ Բարի եղեք, դուք իրենց հարցնեք, իրենք այդ մեղադրանքը ներկայացրելիս արդյոք չեն խախտում իշխանությունների անմեղության կանխավարկածը։ Եթե իրենց պատասխանը լինելու է, որ իրենք քաղաքական գնահատական են տալիս, եւ եթե այդ պատասխանը ձեզ բավարարելու է, ուրեմն ձեզ էլ պետք է բավարարի իմ պատասխանը առ այն, որ ես էլ եմ, մի վայրկյան, մի վայրկյան, իա, այսինքն ուզում եք ասեք ընդդիմությունը անպատասխանատու, ես էլ եմ պատգամավոր, ընդդիմադիր գործընկերներն են պատգամավոր, ես չեմ ավարտել։ Հաջորդը, ես չեմ պատրաստվում ձևացնել, թե ես խուլ եմ կամ խելագար եմ։ Ես լսել եմ հակակոռուպցիան կոմիտեի հրապարակած ձայնագրությունը, որից ակնհայտ է, որից ակնհայտ, ընդ որում օրինական դատարանի վճռով արված գաղտնալսում, որից ակնհայտ է, որ Վարդան Ղուկասյանը պահանջում է կաշառք։ Սա իմ քաղաքական գնահատականն է։ Եթե դուք որոշել եք, որ հիմա ամբողջ քննարկումը պետք է լինի, ասեք։ Պարզապես այդ ձայնագրությունը, որ մեջ եք, ճիշտ եք անում, բայց ձայնագրության մեջ մի կարևոր հանգամանք երևի դուք վերջում չեք տեսել, որովհետև բոլոր, նույնիսկ իրավապահ համակարգի այդպիսի հաղորդագրության վերջում կա այսպիսի մի հիմնական բան, որ այո, շատ լավ, շատ լավ։ Չի մինչև դատական որոշում։ Շատ լավ, շատ լավ, շատ լավ, բոլոր կաշառակեր սրիկաները պիտի նստեն ծանուցում։ Մեղադրյալը մեղավոր չի, քանի դեռ չի ապացուցվել իր մեղքը։ Վերաբերում է այն ժամանակահատվածին, երբ պաշտոնավարում էր Սարիկ Մինասյանը։ Ինչու է այդ Չգիտեմ, ծանոթ չեմ այդ մասին։ Ծանոթ չեմ այդ մասին։ Ես այդ մասին ծանոթ չեմ։ Ոչ, եւ խնդրում եմ մի խախտեք մեր անմեղության կանխավարկածը, որովհետեւ մեր իշխանության օրոք շոուեր դատավարական չեն լինում։ Ու ծանուցումները հարցը տալուց տվեք։ Պաշտպանը հրավիրվել էր, մերժել էր։ Մի վայրկյան, էլի, մի վայրկյան, խնդրեմ։ Պարոն Ռուբենյան, հրավիրվել էր պարոն Ղուկասյանը քննչական կոմիտե, հակակոռուպցիոն, իրենցից պիտի հարցնեմ։ Ինչի համար։ Ասում էր ոտքով չգնամ, բայց այն ոստիկանական ուժերով այդ մարդիկ իրավապահների գործողությունները ջարդելով քաղաքապետարանի շենքը։ Սիրելի գործընկերներ, կողմներ հոշվեք ձեզնից ով է հարց տալիս, տվեք։ Եվ իր հարցի շարունակությունն է։ Ինչպես է գնահատում իրավապահների գործողությունը։ Շատ ես Նույնիսկ մի քաղաքապետի չէին կարողանում քաղաքապետարանից դուրս հանեին, վազացրեցին, ապակիներ կոտրեցին։ Այն նման իրավապահ համակարգում դուք ձեր անվտանգությունը կվստահեք, վազացրեցին։ Շատ լավ եմ գնահատում եւ հակակոռուպցիոն կոմիտեի աշխատանքը, որովհետեւ իդեալական աշխատանք են կատարել եւ կարողացել են հայտնաբերել ենթադրյալ հանցագործություն եւ ենթադրյալ կաշառակերի ծանուցում։ Պարոն Մարդը համարվում է անմեղ, քանի դեռ իր մեղքը չի ապացուցվել, եւ երկրորդն էլ իրավապահ մարմինների աշխատանքը շատ լավ է։ Պարոն Ռուբինյան, ոչ միայն իմը, ձեր անվտանգությանն էլ։ Պարոն Ռուբինյան, տեսեք, այս տարիների ընթացքում, երբ քաղաքացիական պայմանագիրն է իշխանության, եղել են իրավիճակներ, երբ որ որոշակի հանցագործությունների մեջ մեղադրվել են նաև իշխանության առանձին ներկայացուցիչներ, սակայն մենք ականատեսը չենք եղել, հա, որ նրանց, օրինակ, թեկուզ հրավիրելուց ոստիկանություն կամ քննչական հակակոռուպցիոն պառկեցնեն ասֆալտին, այլ կերպ ասած շոու անեն։ Ինչու է այդ ամենը տարածվում բացառապես։ Օրինակ, ասենք, Երևանի նախկին փոխքաղաքապետը եւս կալանավորվեց, բայց, օրինակ, նրան ասֆալտին չփռեցին։ Ինչու՞։ Բայց հարգարժան Վարդանիկի մռութն էլ ասֆալտին ես երեկ չեմ տեսել, հետեւաբար դա փոխաբերական իմաստով է։ Ես չեմ տեսել ասֆալտին։ Չէ, նկատի ունեմ տենց ներխուժել, այսինքն հրավիրել։ Ներխուժել է, մարդիկ գնացել են, իրավապահ մարմինները գնացել են Գյումրիի քաղաքապետարան եւ Գյումրիի քաղաքապետին բերման են ենթարկել։ Ինչ իմաստ։ Իսկ դուք, մի վայրկյան, իսկ դուք նկատել եք, օրինակ, ձեր մատնանշած դեպքում քաղաքապետարանի դիմաց այդ ձեր ասած, չեմ էլ հիշում, կալանավորվել էր, հա։ Հա, կալանավորվել էր։ Երևանի փոխքաղաքապետ, հա, ասացիք։ Հա, նկատել եք այդ պահին, օրինակ, Երևանի քաղաքապետարանի, մի վայրկյան, Երևանի քաղաք, մի վայրկյան, Երևանի քաղաքապետարանի դիմաց այդ ժամանակ մարդիկ կային, հա, ինչ որ խոչընդոտում էին, որ խոչընդոտում էին իրավապահների գործունեությունը, կային, չկային, հետևաբար չունի աջակից, կարող է չունի աջակից։ Ժողովուրդ ջան, դուք չեք լսում ձեզ կամ ինձ չեք լսում։ Իմ տպավորությունը, որ դուք ուղղակի հարց եք տալիս, հարց տալու համար։ Դուք հարցնում եք ինձ, ինչու Գյումրու քաղաքապետարան գնացել էին մեծ թվով իրավապահներ, էսա չէ հարցը։ Ի տարբերություն այն դեպքի, երբ որ ժամանակ, մի վայրկյան, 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 Կոչուբաևի աջակիցները չէին հավաքվել։ Մի փոխեք հարցը։ Դուք չեմ փոխում, ես ընդհանրապես խոսում եմ, որ դուք ընդդիմադիրների պարագայում դուք արեցիք, մի փոխեք հարցը, դուք արեցիք երկու պնդում։ Պնդում համար 1՝ ժամանակին կալանավորվել է Երևանի փոխքաղաքապետ, ինչու նրան ասֆալտին չեն պառկեցրել։ Ես ապացուցեցի, որ ձեր պնդումը սխալ է, որովհետև Գյումրու, որովհետև արագ խոսելը դեռ ապացույցի նշան չի, պարոն Ռուբինյան։ Հիմա մենք բանավիճում ենք։ Չենք բանավիճում, հիմա դուք մեղադրում եք ինձ մի բանի մեջ, որը ես չեմ ասել։ Մեղադրանքը մինչև վերջ չլսեցիք, որովհետև անհիմն է, ծանուցում։ Դուք ինչ գիտեք որ։ Նայեք, դուք ասում եք, ինչու ի տարբերություն Գյումրիի քաղաքապետի ասֆալտին չի պառկեցվել բերման ենթարկվելուց Երևանի փոխքաղաքապետը։ Ես ձեզ ասում եմ, ցավոք կամ բարեբախտաբար Վարդանիկն էլ ասֆալտին չի պառկեցվել։ Հաջորդը, թողեք ավարտեմ։ Հաջորդը ասում եք, ինչու են այդքան մեծ թվով իրավապահներ գնացել Վարդան Ղուկասյանին բերման ենթարկելու։ Ես էլ ձեզ ասում եմ, իսկ գուցե այն պատճառով է, որ ի տարբերություն ձեր մատնանշած Երևանի փոխքաղաքապետի դեպքի մարդիկ չէին հավաքվել, որպեսզի խոչընդոտեին իրավապահների աշխատանքը։ Գուցե, բայց խոսքը ընդհանուրին էր վերաբերում։ Օրինակ, նույն Կոչուբաևի պարագայում։ Խնդիրը իմ հարցը դեպքին չեմ կարող մեկնաբանել։ Օրինակ, ասֆալտին են փռել կոնկրետ։ Պարոն Ռուբինյան, պարոն Ռուբինյան, խնդրեմ, խնդրեմ։ Պարոն Ռուբինյան, Հայաստան դաշինքը երեկ հայտարարությամբ հանդես եկավ, որում մասնավորապես նշված է. Վաղարշապատ խոշորացված համայնքում նշանակված ընտրություններից առաջ Գյումրու համայնքապետի ձերբակալությունը հստակ ուղերձ է տեղական ինքնակառավարման մարմիններին։ Իշխանությունը պատրաստ չէ հանդուրժել որևէ ինքնակառավարում, որևէ Սկիզբը շատ ճիշտ էր, վերջը շատ սխալ էր։ Գյումրու քաղաքապետի ձերբակալությունը իրոք ուղերձ է բոլոր տեղական ինքնակառավարման մարմիններին, որ կաշառակերությունը լավ բան չի եւ պատժվելու է։ Եւ ոչ միայն տեղական ինքնակառավարման մարմինների, սա ուղերձ է բոլորին, որ բոլոր կաշառակերները հայտնվելու են իրենց արժանի խցում։ Պարոն Ռուբինյան, դուք նույնիսկ մեղադրանքը չեք կարդացել ամբողջությամբ։ Քիչ առաջ ասացիք, որ մեղադրանքը Ես լսել եմ ձայնագրությունը, դա ինձ հերիք է քաղաքական գնահատական տալու համար։ Եթե պրծաք հայ-թուրքականի հետ կապված ինչ նորություն կա, պարոն Ռուբինյան։ Մոտ ժամանակներս տեղի կունենա միջգերատեսչական հանդիպում Գյումրի-Կարս երկաթգծի վերականգնման եւ ոչ, միջգերատեսչական տեխնիկական հանդիպում, դրանից հետո մանրամասներ Եվ ներողություն էլի, պարոն Ռուբինյան, Քլըչը որ եկավ Հայաստան, հա, իր անձնագրում կնիք դրվել է մուտքի եւ ելքի։ Դա պետք է այլ մարմինների հարց։ Երևանում է լինելու հանդիպումը։ Դուք ասացիք, որոշ ժամանակ անց տեղի կունենա միջգերատեսչական։ Կասենք հետո։ Սահմանների բացման մասին։ Գյումրի-Կարս երկաթգծի վերագործարկման մասին։ Իսկ սահմանների բացման մասով քննարկումները շարունակվում Այո։ Ինչ փուլում են, ինչ հիստերիայի մեջ է, որովհետև Ով? Իշխանությունը։ Ով է ասում? Մամուլը գրում է, որ իշխանությունը։ Որ մամուլը։ Ով? Դե մամուլն է գրում, չեմ հիշի, որ մամուլն է։ Ամեն հիստերիայի մեջ է, որ մեր ձևով է մեծ հանրահավաք արել, ընդդիմադիրները կարող են ձեզ տապալել։ Դե մամուլին որ տեսնեք, կասեք, որ հիստերիայի մեջ ինքն է։ Պարոն Ռուբինյան, հաճախ նաև անդրադառնում եք Ձեզ չի Ինչու պետք է ինձ անհանգստացնի, մի վայրկյան էլի, ախր ինչու ինձ պիտի անհանգստացնի ինչ որ մեկի հանրահավաք։ Ինձ ուրախացնում է, որ մեր երկրում քաղաքական ուժերը կարողանում են անել հանրահավաք եւ ի տարբերություն այլ տարիների այդ հանրահավաքի ժամանակ, օրինակ, դիմակավորված ուժայինները չեն գալիս, ծեծում եւ սպանում այդ հանրահավաք անողներին։ Բայց մարդկանց Ուրիշ բանով են։ Ինչ 7500 թիվը ոչ չի անհանգստացնում։ Դե հիմա ես հակված եմ հավատալ ավելի բան, ինչ ասեմ, հարգված կազմակերպություններ, բայց ասեմ ձեզ, նույնիսկ եթե 30,000 լինի, նույնիսկ եթե 30,000 լինի, չէ, չի անհանգստացնում։ Մեր երկրում իշխանությունը ձևավորում է ընտրությունների միջոցով, ժողովուրդը 2026 թվականին ում կուզի կընտրի։ Չեք անհանգստանում, որ սիրո եւ համերաշխության կոչերով եկած իշխանությունը պաշտոնավարումից 7 տարի անց 30,000 հոգի եւ ավել։ Բայց ինչի 7 տարի անց, 5 տարի առաջ էլ, 5 տարի անց էլ էր 30,000։ 2018 թվականի հեղափոխության։ Ես էլ եմ այդ ասում, ասում եմ, ինչի 7 տարի անց, 5 տարի անց էլ, 5 չէ նույնիսկ, ներողություն։ 2։ 2 տարի անց էլ, 3 տարի անց էլ էր 30,000 հոգի պահանջում իշխանափոխություն։ 2021 թվականի հունիսին ընտրություններից անմիջապես առաջ Ռոբերտ Քոչարյանը եւ աջակիցները Հանրապետության հրապարակում մեծ հանրահավաք են արել, որին մասնակցել է կրկին ըստ իմ շատ հարգած արժանահավատ աղբյուրների մասնակցել է 30,000 մարդ, որից ընդամենը օրեր անց մենք հաղթել ենք ընտրությունը։ Իսկ ընդհանրապես, ինչու եք խախտում իմ անմեղության կանխավարկածը։ Դուք պնդում եք, որ ես ինչու եք մեր անմեղության ինչու եք մեր իշխանությունը չի ինչ իշխանությունը չի կարող իշխանությունը չի կարող որևէ մեկին կալանավորել, որևէ մեկին կալանավորել կարող են համապատասխան իրավապահ մարմինները դատարանի վճռով, եւ հետեւաբար խնդրում եմ ձեզ չխախտել իշխանությունների անմեղության կանխավարկածը։ Էր, որ չկա մի դատավոր, որին որոշում չխախտել Նիկոլ Փաշինյանի անմեղության կանխավարկածը, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը չի կարող հրահանգներ տալ դատական Ինքն է ասել, որ դա չկա մի դատավոր, որին որոշումը չկա։ Ինքը նաև ասել է, որ ինքը չի տալիս հրահանգներ։ Նույն հարցը մի ուրիշ կերպ տամ։ Ես Տվեք։ Ես ըստ էության շատ ըստ էության պատասխանեցի։ Վարդան արժեհամակարգի կրողը չեմ, բայց ընդդիմությունը որոշ առումով ինչով է ճիշտ, որ այնուամենայնիվ դուք են իշխանությունը պիտի լինեք, որ անմեղության կանխավարկածը չխախտեք, մինչև դատավճիռ չլինի, այդ բոլորը շոուն։ Ինչի եք խախտում, ինչու եք խախտում մեր անմեղության կանխավարկածը, ինչ նշանակում շոու, ինչու եք իրավապահ մարմինների անմեղության կանխավարկածը խախտում։ Իրավապահ մարմինները շոու չեն անում, իրանք իրենց աշխատանքն են կատարում։ Ես ձեզ կոչ եմ անում, ես ձեզ կոչ եմ անում, քանի դեռ դատարանի վճիռ չկա, իրավապահ մարմինների աշխատանքը չանվանել շոու, Նիկոլ Փաշինյան չմեղադրել։ Շոու չի եղել, ոչ մի դեպքում շոու չի եղել։ Ոչ մի դեպքում շոու չի եղել։ Վարդան Ղուկասյանի Ես չգիտեմ, դրոնն ա գաղտնալսել, թե չէ։ Կարող եք հանել Փարաքարում, որպեսզի կանխվեր ժողովրդի մեծամասնության Ես նախ չգիտեմ, ես նախ չգիտեմ դրոնը եղել ա թե չէ։ Երկրորդը ձեր հարցը ինձ չի ուղղված, այլ իրավապահ մարմիններին ա ուղղված։ Երրորդն էլ դուք գնացեք, դուք այդ հարցը տվեք Ռոբերտ Քոչարյանին, ասեք Ռոբերտ Քոչարյան, այդ որ պապլավոկից դուրս եկաք, կարող եք ձեր թիկնապահին ձեր հետ տանենք, որ մարդուն անդազանչ ան, մի վիճեք իմ հետ, մի վիճեք իմ հետ։ Կգնաք Ռոբերտ Քոչարյանին կհարցնեք, կհարցնեք, գնացեք Ռոբերտ Քոչարյանին կհարցնեք, կասեք պարոն Քոչարյան, ձեր թիկնապահին, կասեք շեֆ, ձեր թիկնապահին ինչի ձեր հետ չտարաք, որ անդազանչ անի այդ մարդուն ու դաշնակցական Պարոն Ռուբինյան, լրագրող, ես Եթե այլ հարցեր չկան, ես գնացի։ Կան այլ հարցեր, այլ հարցեր կան, այլ հարցեր կան։ Խնդրեմ։ Վաղարշապատ խոշորացված համայնքի ընտրություններին, ըստ ձեզ այս ձերբակալությունը, կալանավորումը կարող է դիմադրություն առաջացնել ընդդիմադիր ընտրազանգվածի մոտ և կոնսոլիդացիա։ Ես խորապես վստահ եմ, որ մեր հանրապետությունում կաշառակերության աջակից ընտրազանգված գոյություն չունի։ Ես չեմ ճանաչում մեկ Հայաստանի քաղաքացի, որը հանուն կաշառակերության, որը կաշառակերության աջակից է։ Սա է ձեր հարցի պատասխանը։ Ամեն դեպքում անվտանգության Մի խանգարեք, մի խանգարեք ձեր գործընկերոջը, հարց է տալիս։ Բայց Էմմա Պալյանը բնակարանի հետ կապված հարց էր լուծել և ձեր գործընկեր Էմմա Պալյանը ամուսնու հետ կապված և փաստաթղթերով ապացուցված է, որ իրենց տան բնակարանը ինչ-որ ապօրինի կերպով առաջ են տվել և այլն։ Սա կաշառակերության դեպք չի, հովանավորչության դեպք չի, թե դուք դա Ես այս ձեր հարցի, ես ձեր հարցի թեմայից տեղյակ չեմ, խոստանում եմ ուսումնասիրել, բայց ենթադրում եմ, որ էլի ձեր խոսքերի մեջ անմեղության կախկավարկածի խախտում կա։ Ամեն դեպքում չխախտելով Մի խանգարեք ձեր գործընկերներին։ Անմեղության ՔՊԻ և իրավապահ համակարգի անմեղության կախավարկածը չխախտելով, ամեն դեպքում, եթե մեր ձևով շարժումը որևէ այսպես անհանգստություններ չէր առաջացնում, ինչու մեկ բառի համար Սամվել Կարապետյանը կալանավորվեց և Բայց ով ասաց, որ Սամվել Կարապետյանը երկարաձգվում է։ Բայց ով ասաց? Բայց ով ասաց? Բայց ով ասաց, որ տեսեք, համ ասում եք անմեղության կանխավարկածը չխախտելով, համ ասում եք մեկ բառի համար ձերբակալվեց։ Եթե դուք պնդում եք անում, որ մեկ բառի համար է ձերբակալվել, նշանակում է դուք պնդում եք առնում, որ անմեղ մարդուն իրավապահ համակարգը ձերբակալել է։ Դա անմեղության կանխավարկածի խախտում է։ Երկրորդը, մեղադրանք է առաջադրվել տվյալ անձին իշխանության բռնի, ոնց էր, որ հոդվածով էր, իշխանության բռնի իշխանազավթման հոդվածով։ Որովհետև համապատասխան, որովհետև իրավապահ մարմինները և դատարանը համարել է, որ իր խոսքերը բավարար են կասկած հարուցելու համար, որ մեղադրանքը իրական է։ Պարոն Ռուբինյան, տեսեք, ես դա ձեր գնահատականն է, դա ձեր լրատվամիջոցի, մի վայրկյան, դա ձեր գնահատականն է, դա ձեր լրատվամիջոցի գնահատականն է։ Դուք ձեր բոլոր դրա լրատվամիջոցներով կարող եք գնահատել, որ Վարդանիկը սուրբ է, Ռոբերտ Քոչարյանը սուրբ է, Սերժ Սարգսյանը սուրբ է, և միայն և բայց դուք դրա, մի վայրկյան, դուք դրա իրավունքը ունեք, դուք դրա իրավունքը ունեք, բայց իրականությունը դրանից չի փոխվում։ Պարոն Ռուբինյան, եթե ես չեմ սխալվում, օրենսդիր մարմնի ներկայացուցիչը, ներողություն, իհարկե, անդադ նույն մարդիկ եք հարց տալիս։ Ես առաջարկում եմ Tribune Հա, ոչինչ, ես ներողություն շարունակեմ հարցը։ Սա ճեպազրույց է։ Եթե չեմ սխալվում, օրենսդիր մարմնի ներկայացուցիչը բացի պատգամավորական գործունեությամբ, այլ գործունեությամբ զբաղվելու իրավունք չունի, եթե դա գիտական աշխատանք չի և հասարակական։ Հիմա դուք և Վահագն Ալեքսանյանը, որ Civic-ում եք աշխատում, վարձատրվում եք, բա ինչ եք անում այնտեղ։ Բա ինչ եք անում։ Այդ նույն տրամաբանությունն է, որ դուք հիմա ինձ ասեք, որ ես աշխատում եմ բան, Չէ, դուք այնտեղ, այսինքն, ով է այնտեղ հաղորդավարը։ Բան, 5-րդ ալիքում կամ ՀԺ-ում կամ H2-ում կամ Tribune AM-ում և այլն։ Չէ, դրանք տարբեր բաներ են։ Տարբեր բան չէ, տարբեր բաներ են։ Ես իհարկե չեմ վարձատրվում և ես գրանցված չեմ որպես աշխատող։ Այ լավ հարցեր եք տալիս։ Այո, ասեմ։ Չէ, ասեմ ինչի ոդկաստի կարիքը առաջացավ։ Ես զգացի, երբ որ ճեպազրույց եմ տալիս ձեզ բոլորիդ, դուք րոպեն, ասենք, չգիտեմ, 16 հարց հաճախականությամբ ինձ ընդհատում եք և չեք թողում պատասխանեմ։ Կամ սկսում եք, մի վայրկյան, կամ սկսում եք վիճել ինձ հետ, ինչին ես դեմ չեմ, կարելի է բանավեճային ֆորմատով զիջել, բայց ես զգացի, որ դուք շատ եք դժվարացնում իմ մտքերն արտահայտելը, որովհետև անդադ ընդհատում եք ինձ։ Հետո պարոն Ալեքսանյանը ինձ խոստացավ, որ չի ընդհատի, ես էլ իրեն խոստացա, որ չեմ ընդհատի, բայց այդ ֆորմատը չի, որովհետև եթե մենք սուր հարցեր ուզենք, մենք գալիս ենք ստեղ, տեսնում եք, չեմ խոսափում, չեմ խոսափում բացարձակ ձեզնից։ Բայց վերջին հարցը, էլի խնդրում եմ, վերջին երկու հարցը, որտեղ պիտի նիստ վարեմ։ Լրատվամիջոցների հետ կապված ասացիք Հերմինեի հարցին պատասխանելիս, որ դուք ազատ եք որպես լրագրող լրատվամիջոց ունենալու ձեր կարծիքը, բայց չգիտեմ ինչի ստատուսներ եք գրում, որ պարսավանքի արժանի այն բոլոր լրատվամիջոցները, որոնք պաշտպանում են կաշառակեր սրիկայի, նախ դուք ինքներդ կարգել եք մարդուն արդեն կաշառակեր սրիկա առանց դատական ակտի ու նշել եք բանի հրապարակի խմբագրի Արմինե Օհանյանի անունը։ Սա ինչ է, եթե ոչ լրատվամիջոցներին թիրախավորում, Սա քննադատություն է։ պաշտոնյայի կողմից։ Շատ լավ։ Հիմա խնդրում եմ մի ընդհատեք, խնդրում եմ մի ընդհատեք, որտեղ պետք է գնամ նիստ վարեմ, հասցնեմ պատասխանեմ։ Սիրելի Ռիփսիմե, լրատվամիջոցի թիրախավորումը հետևյալն է։ Օրինակ, երբ որ ինչա, լրագրողին ծեծել են տալիս։ Օրինակ, երբ որ լրագրողին վրա գործ են կարում, նստացնում են։ Օրինակ, չգիտեմ, երբ որ մտնում են, մի վայրկյան, մի վայրկյան, մտնում են խմբագրություն, ինչ ասեմ, համակարգիչները առգրավում են։ Երբ որ, չէ, ոչ միայն ֆիզիկական, ասում եմ, երբ որ դատում են եւ այլն։ Իմ ասածը քննադատություն է, սովորեք քննադատությանը։ Բոլորը, բոլորը վիրավորանք չի, ես ոչ ոքի չեմ վիրավորում։ Դե հիմա ես պատճառ ունեցել եմ դա ասելու համար եւ դա վիրավորանք չի։ Հաջորդ երկրորդ հարցը տվեք։ Ոնց է ստացվում, որ կաթողիկոսի հետ կապված այդ հայտնի ձայնագրությունն է, այսպես ասած, ուտեճկա եք անում Տարոն Չախոյանի հետ կապվող Media News AM։ Ես ոչինչ ուտեճկա չեմ արել։ Դուք չեք արել։ Չէ։ Նկատի ունի իշխանությունը։ Այդ լրատվամիջոցի միջոցով։ Չգիտեմ, իսկ ոնց է, իսկ ոնց են լինում, որ տարբեր ստահոդ լուրեր սպրդում են տարբեր լրատվամիջոցներով, այդ թվում որոշ լրատվամիջոցներով, որի ներկայացուցիչներից դե ներկա են։ Գաղտնալսման, գաղտնի ձայնագրման մասին։ Բայց դուք ինչ գիտեք, ով է դա գաղտնալսել, ով է ձայնագրել դա։ Դուք գիտեք, ես չգիտեմ։ Ոնց է, որ բան Նաթան Սրբազանի Ասում եմ, ով է ձայնագրել, դու դա գիտեք։ Բա ես էլ չգիտեմ։ Ես մամուլում եմ տեսել։ Հա ինչ անենք։ Ինչ, այսինքն ցանկացած, եթե դուք վաղը ինչ-որ մեկին գաղտնալսեք, ես եմ դրա համար պատասխանատու։ Այսքանով ավարտենք, շնորհակալ եմ։ Հարցը պետական գաղտնալսման մասին է։